Քանի մեքենա եք ձեր ուղերել արդեն։ Մենք այս պահին Երևանում կա 16 մեքենա։ Ձեր, այո, մեր, սանիտեկը չի։ Դրանք նոր են այդ մեքենա։ Լրիվ նոր։ Այսինքն օգտագործած մեքենա։ Ոչ, այսպես ցանանային։ Ինչպես ընդ յուղը, յուղը վրան, յուղը վրան մեքենաներ լրիվ մաքրիշում են կամազ, կամազն։ Մեծ, հա, մեծ։ Մեծ կա, կան ուրեմն 18 կուբամետրանոց, կան 22 կուբամետրանոց եւ կան 19 կուբամետրանոց։ Իսկ ընդհանրապես բանը ամենամեծը որն է։ Դե 22-ը ամենամեծն է, կոնկրետ կամազը։ Տարբեր չափերը, տարբեր տեղանքների, նաև պատվիրել ենք 10 հատել փոքրներից 8 կուբամետրանոցներից փոքր բակեր մտնելու ավելի նեղ փողոցներ սպասարկում։ Հիմա լավ չնայած պայմանագրի նախ, բայց մենք պատկերացում ունենք, որ Երևանում, ասենք աղբամանները արդեն կարող ասենք, որ մոտավորապես 16000 աղբաման է պետք այդ մասով, իսկ մեքենաները հաշվարկում ենք, ինչքան մեքենա է պետք։ 50+ 50+ հա էսպայ դուսամ ցանիտեք ինչքան ու գործող իրենք ասում են ամեն անգամ գործակարգական խորհրդակցության ժամանակ զեկուցում են որ 21-22 համել են մեր կոմունալ վարչությունը ասում է այդպեսի բան չկա որ եթե դուրս են գալի փչանու կանգնում են ու առանց չէ դուրս են գալի ես կանգնում եմ փողոցի վրա ասում են մի 12-13 մինչև 15 մաքսիմ կարող սպասարկեն, բայց նաև պետք է հաշվի առնել, որ իրենց այդ կոմպակտորները, պրեսերը արդեն լավ վիճակում չեն եւ չեն կարողանում տեղավորել շատ քանակությամբ աղբ։ Իրենք պրեսը լավ չեն անում եւ մի քիչ աշխատում են, արդեն պետք է ստիպված գնան աղբավայր, դատարկեն հետ կան։ Այսինքն կարող է իրենց ՕԳԳ-ն իստում է այնտեղ մի 60% անց է, էլի։ Ժամանակը մաքսիմ 70% անց ՕԳԳ-ով են աշխատում։ Մեր մեքենաները 100% ՕԳԳ-ով են սպայն աշխատում։